Ես գտնում եմ, որ սահմանադրական դատարանի չեզոքացման, քաղաքական չեզոքացման այդ հանրաքվեն ունի հերակա ներքաղաքական և արտաքին քաղաքական նպատակներ, և սահմանադրական դատարանի ուժը, կարողությունը, սահմանադրական իրավունքները վերացնելով Նիկոլ Փաշինյանը ապահովում է ապագա իր քաղաքական գործունեության օբյեկտիվ իրավական գնահատականներից։ Մենք գիտենք, որ Ստամբուլյան կոնվենցիան, Արցախի հարցը և շատ այլ հարցեր կապված են սահմանադրական դատարանի հետ։ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է սահմանադրական բարեփոխումների անվան տակ չեզոքացնել սահմանադրական դատարանը։ Պարոն Բաբայան, ես ուզում եմ նաև մի բան էլ հարցնել և հիշենք, որ լեգիտիմության և ոչ լեգիտիմության հարց ունի նաև Հայաստանի Հանրապետության նախագահը գործող, որովհետև չէ, որ Նիկոլ Փաշինյանը հրապարակում հարցրեց, բերել է թուղթը, որ դուք Անգլիայի քաղաքացի չեք և միայն Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք և իրավունք ունեք համարվելու Հայաստանի Հանրապետության նախագահ, այդ թուղթը այսօր ոչ մեկը չի տեսել, ոչ մեկին չի ներկայացվել, և մենք միայն գիտենք, որ Անգլիայի դեսպանատունը մերժում է այդ հարցով պատասխանել։ Ինչպես? Ես չեմ արդարացնում Սերժ Սարգսյանին և չեմ արդարացնում Նիկոլ Փաշինյանին։ Ամեն ինչ ցույց է տալիս հանրությանը, ցանկացած լայվ է մտնում և Նիկոլ Փաշինյանը հանրության տեղեկացնում է բոլոր գործընթացների մասին, ինչու այդ թուղթը ինքը չի վերցնում, չէ՞ որ 20-ը 10 դրամը, մենք կարող ենք այդ 10 դրամը վճարել և այդ 20-ը վերցնել։ Դա կարևոր բառատ է, հա, ասենք, դա պետք է ցույց տա։ Եվ այսօր լեգիտիմությունը Հայաստանի Հանրապետության սահմանադրական հանրաքվեի լեգիտիմությունը հենց սկսվում է նախագահի լեգիտիմությունից։ Իսկ ասում եք, որ երբ քաղաքական ուժեր կան, որոնք սատարում են սահմանադրական հանրաքվեին, բարեփոխումների հանրաքվեին, այո, այդ քաղաքական ուժերը իրենց քաղաքական ծրագիրն ունեն, և այդ ծրագիրը ցավոք համահունչ չէ Հայաստանի ապագայի և հետագա զարգացման հետ։ Ես գտնում եմ, որ սահմանադրական բարեփոխումների հանրաքվեն քաղաքական մեծագույն ավանտյուրա է, քաղաքական մի իշխանություն հաստատելու ճանապարհին, և այդ մեծագույն ավանտյուրային իր վերաբերմունքը պետք է ցույց տա հայ ժողովուրդը իր բարձր քաղաքական գիտակցությամբ։ Եթե հայ ժողովուրդը ընտրի սահմանադրական բարեփոխումներին, ապա մենք որպես իրավական պետություն, որքան է Նիկոլ Փաշինյանը ճոռոմ բարձրագույն ճառեր ասի Եվրոպաներում, որպես ժողովրդավար պետություն և որպես պետականություն դադարելու են գոյություն։ Ես ասեմ նաև մի տերմինաբանություն, եթե սա ընդունվում է, հա, սա ընդհանրապես մենք ոնց ենք գնահատում, սա բանանային հանրաքվ է, և այդ բանանային հանրապետության բնորոշ հանրաքվ է, որ եթե դա կատարվում է, այսինքն ստացվում է, որ մարդիկ իրենց ձեռքով, պարլամենտի մակարդակով կամ պատգամավորներ, որ ասում են, ինչ սահմանադրություն, ինչ օրենք, եթե կա ժողովուրդ, դուք հասկանում եք ինչ է սա նշանակում, այսինքն վաղը ինչ որ մի մարդ ուշ սիրելու համար կարող են ժողովրդի անունից այդ մարդկանց գնդակահարել, այդ մարդկանց դատապարտել, այդ մարդկանց աքսորել, սա պատկերացնում եք, չէ՞, ուր է տանում Հայաստանը, իսկ մենք ունենք այդքան ռեսուրս պաշտպանվելու, ապրելու և գոյատևելու մի երկրում, որտեղ նման բարքերը կառավարեն, ոչ թե տիրեն, այլ կառավարեն այդ բարքերը մեզ։ Դրա համար մենք կոչ ենք անելու մեր հասարակությանը անտեսել, բոյկոտել, չմասնակցել այս ավանդույթին։